Բարի լույս, մի կյանքի պատմություն։ Ահա այսպես կարելի է վերնագրել մեր այսօրվա հաղորդումը։ Ագնես Բոժա։ Առաջինը, որ ուշադրություն է գրավում, այն է, որ նա հայ է եւ պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, այն էլ արտասովոր կյանքի պատմությամբ։ Մի քանի օր առաջ, երբ տեղեկություններ տարածվեցին նրա Հայաստանում լինելու մասին, քիչ թե շատ նրա մասին լսածների մի մասը ասում էր, որ նա ռումինահայ է, մյուսները նրա լեհական ծագման մասին էին խոսում, բայց պարզվում է Ագնես Բոժան ծնվել ու մեծացել է Լատվիայում, իր հայ լինելու մասին իմացել է միայն 16 տարեկանում, իսկ Հայաստանում ոտք դրել է միայն 2 տարի առաջ։ Ինչպես ստացվեց, Ագնես Բոժան այսօր այստեղ է մեր տաղավարում, այստեղ է նաև Կարեն Բաղիկյանը, վավերագրական ֆիլմերի պրոդյուսեր, որը նաև Հայաստանի հետ կապի հեղինակն է Ագնեսի, եւ մեզ թարգմանության հարցում կօգնի Քրիստինե Զողիկյանը։ Բարի լույս բոլորիդ։ Good morning։ Սկսենք միանգամից այնտեղից, Ագնես, ես տեսնում եմ դուք շատ լարված եք հիմա նստած, ավելի հեշտ է ռինգում լինել, թե ավելի հեշտ է խոսելը այդ մասին։ For me, it's much easier to be in the ring than here. Ինձ համար շատ ավելի հեշտ է լինել ռինգում, քան այստեղ։ Ռինգում ձեր գործն է։ Because you're a professional there. I guess so. Կարծում եմ այո։ Հիմա այն մասին, թե ինչպես ստացվեց, որ 16 տարեկանում Ագնեսը իմացավ միայն իր հայ լինելու մասին։ You learned about your being Armenian only at the age of 16. Because I was raised in Latvian family, and I never know my real parents, so I think it was the right time to know. 16, it was the right time. Որովհետև ես իրականում մեծացել եմ եւ դասյակվել եմ լատվիական ընտանիքում եւ կարծում եմ, որ ճիշտ ժամանակն էր, որպեսզի ես իմանայի, ես իմ իսկական ծնողներին այդպես էլ չեմ ճանաչում։ Եվ կարծում 16 տարեկան ճիշտ ժամանակներ իմանալու իմ ծագման մասին։ Իսկ արտաքին տարբերություններ եք տեսել, թե շրջապատից ինչ-որ կերպ տարբերվում եք, ինչն էր պատճառը, որ սկսեցիք անդադ հարցեր տալ, ես գիտեմ այդ մասին։ What caused you to start asking many questions? Because I know this is how it happened. Living in Latvia, where everybody have blonde hair and blue eyes, of course I feel the difference. Իհարկե ապրելով Լատվիայում, որտեղ բոլորը ունեն շեկ մածեր եւ կապույտ աչքեր, ես զգում եի, որ ես տարբերվում եմ։ Եվ հա հարցեր։ And questions. And it is the fact that I never felt inside that I belong to Latvia. So իրականում փաստ է, որ ես ներքուստ երբևէ չեմ զգացել, որ Լատվիան է իմ հայրենիքը, այնտեղ որտեղ ես պատկանում եմ։ Հայաստանի հետ կապը սկսվեց 2 տարի առաջ եւ մեղավորը կարելի ասել Կարեն Բաղինյանն էր։ Ինչպես ստացվեց դա։ Ուրեմն շատ պատահականներ են դա ստացվեց։ Քվեարկություններ գնում ամերիկյան կայքերից մեկում, որտեղ փորձում են գտնել սենատը պետք է ճանաչի ցեղասպանությունը թե ոչ։ Ես պատահաբար տարբեր թողումներ ուղարկում էի տարբեր ուղղությամբ եւ պատասխան եկավ Ագնեսայի կողմից, որ ես այո եմ քվեարկել եւ սկսեց հարցեր տալ։ Շատ սկզբից տարօրինակ թվաց, հետո Հայաստանում շատ են թուրքերը, մենք էլ ասում ենք, օրինակ ռուսների հետ այդքան լավ չենք, բայց մեր մոտ ավելի շատ ռուսներ են բնակվում, ոնց է որ ձեր մոտ չկա եւ այդպես շատ հարցեր տվեց։ Եվ այդ ամբողջ պատմությունը զուգահեռ գնաց նաև այն դեպքերի հետ, որ տեղի էր ունենում Հայաստանում։ Դա ասենք 2008 թվականի հայտնի դեպքերն են Հարևան Հանրապետությունում, Վրաստանում այդ դեպքերը եւ զուգահեռ ինտերնետով ոնց որ տեղեկացվում էր հայոց պատմության հետ եւ ներկայիս եւ անցյալ, այսինքն ինֆորմացիոն մեծ այսպես ուսումնասիրություն էր գնում։ Եվ վերջը եկավ այն պահին, որ ես հրավիրեցի, եթե այդքան շատ հետաքրքրություն համեցեք, տեսեք ինչ է կատարվում։ Եվ զարմանալի էր ինքը եկավ եւ այդ ընթացքում ռեժիսոր Գագիկ Ղազարիի հետ որոշեցինք ֆիլմ պատրաստել, որտեղ այդ ամբողջ պատմությունը շատ հետաքրքրական թվաց ու նաեւ ապագան ոնց որ ասած երևում որ բավականին հետաքրքիր շարունակություն պետք է ունենա, որտեղ զարմանալի երագույն դրոշով դուրս է գալիս ռինգ, լրիվ ուրիշ պետության, ասենք հեղինակությունն է, ոնց որ ասած գովազդում, եւ որ դու ապրում ես մեկ այլ պետության մեջ։ Շատ հետաքրքիր էր եւ երաժշտությունը, որ ռինգ դուրս գալու երաժշտություն էր, նորից էլի խնդրեց, որ այնպիսի մի երաժշտություն, որը ոգեշնչի, ոգեկոչի եւ
Դա արդեն Գևորգ Դաբաղյանի շնորհիվ շատ հետաքրքիր տենց ու նաև յուրահատուկ, որտեղ որևէ ուրիշտեղ չի օգտագործվել, հենց միայն Ագնեսայի համար այդ երաժշտությունը ուղարկեցինք եւ տեսա, որ տեսահոլովակը, որ ուղարկեցին, այնտեղ այդ երաժշտության տակ ենք դուրս գալի, լավ ոնց որ ասած փոխադարձ ոգեշնչող էր։ Շատ լավ, մենք ռինգի պատմությանը դեռ կանդրադառնանք, հիմա առաջարկում եմ միասին հետևենք այն տեսանյութին, որը պատրաստվել է Ագնեսայի մասին իմ գործընկերոջ կողմից։ 5 տարի պրոֆեսիոնալ ռինգում, 32 մենամարտ, բազում հաղթանակներ ու մրցանակներ, քանակն անգամ չի էլ հիշում, միայն թե առաջին մենամարտը մոռանալ չի կարողանում, առաջինն էր ու հիշարժան, հակառակորդը գերմանուհի էր, ով ունեցել էր 12 մենամարտ եւ ոչ մի պարտություն, իսկ ինքն այդ գործում դեռ սկսնակ էր, բայց վախը հոգու խորքում թաքցնելով ու հաղթահարելով առաջարկն ընդունեց։ Я поехала туда. В Գերմանիա։ Ես գնացի Գերմանիա։ Մենամարտից առաջ ինձ Ռուսաստանից 2 հոգի մոտեցավ։ Պարզվեց հայ էին։ Ասացին, որ գիտեն իմ հայկական արմատների մասին։ Ոգեշնչեցին ու հայկական դրոշ նվիրեցին։ Ես հասկացա, որ մենակ չեմ, եւ դա ինձ կարծես օգնեց, եւ ես այդ մարտում հաղթանակ տարա։ Ճակատագրական մարտից հետո Ագնեսան իր մարտերն անցկացրեց հենց հայկական դրոշի ներքո։ Դրոշի մոգական ուժներ թե այլ բան, նա հաղթանակներ էր տանում։ Լատվիա как бы за это меня не любит, потому что Չնայած որ ինձ Լատվիայում սկսեցին չսիրել հայկական դրոշի տակ հանդես գալու համար, բայց ինձ համար դա միևնույնն էր։ Դրոշն ինձ օգնել էր ու այն հայկական էր։ Ինձ հիշեցնում էր իմ արմատների մասին։ Հայկական արմատների մասին Ագնեսան իմացել է, երբ 16 տարեկան էր։ Ճակատագրի բերումով Լիտվայի մանկատանը հայտնված Ագնեսային 1 տարեկանում որդեգրել է լատիշուհի Գունտա Մաևսկան եւ միայն շրջապատից տարբերվող արտաքինն է հուշել աղջկան իր իրական արմատների մասին։ когда смотрели паспорт, они Երբ նրանք նայեցին անձնագիրս, ինձ հարցրեցին արդյոք երկար ժամանակ եմ ապրում Ռիգայում։ Ես զարմացա ու ասացի, որ այնտեղ եմ ծնվել ու մեծացել, եւ նրանց այդ հարցն ու կասկածամտությունը ինձ էլ կասկածելու տեղիք տվեց։ Կասկածները հաստատեց մայրը, ու դրանից հետո Ագնեսային մոտ 3 տարի պահանջվեց իր մեջ ուժ գտնելու եւ Հայաստան գալու համար։ для меня это не просто тур поездка. Ինձ համար Հայաստան այցը պարզապես շրջագայություն չէր։ Ես շրջել եմ ամբողջ Եվրոպայով, բայց առանց հույզերի։ Իսկ Հայաստանում ես մտածում էի, որ կարող եմ փնտրել ու գտնել ծնողներիս, բայց ես դա չարեցի։ Ես ինձ այնքան լավ զգացի այստեղ, որ հասկացա, որ ինձ իմ իրական ծնողները պետք չեն։ Ի վերջո ինձ համար ծնողը նա է, ով ինձ խնամել ու դաստիարակություն է տվել։ Առաջին այցից հետո ես հասկացա, որ Հայաստանն ինձ ձգում է, ես այստեղ ինձ զգում եմ ինչպես տանը։ Բնությունը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին ես տեսել էի, բայց ոչ թե հեռուստատեսությամբ ու երազներով, այլ հոգով։ Եվ ինձ չզարմացրեց այն, ինչ ես տեսա այստեղ, պատմում է Ագնեսան։ Я наконец-то счастлива. Ես վերջապես կարող եմ ասել, որ ես երջանիկ եմ։ Չեմ դժգոհում, որ ճակատագիրս այսպես է դասավորվել։ Այլ ընդհակառակը, ուրախ եմ, որ հանդիպեցի այն մարդկանց, որոնց հանդիպեցի, եւ ուրախ եմ, որ ունեցա այնպիսի զգացմունքներ, ինչպիսիք ունեցա Հայաստան գալուց։ Ուրախ եմ, որ տանն եմ։ Սաթենիկ Հայրապետյան, Արավոտը Շանtum։ Ագնեսա, երբ մենք խոսում էինք քո անվան մասին այստեղ, փորձում էինք ստուգաբանել Ագնես Բոժա եւ մտածեցինք, որ դա թարգմանաբար կնշանակի Աստծո գառ։ Արդյոք այդպես է։ Yes. Այո, այդպես է։ Ագնես Բոժա, դա իրական անունն է։ Agnes is my name, and my last name is. Yes, it's my name. Այո, դա իմ անունն է, Ագնես անունս է, Բոժանը լազկանունս, այո, դա է իմ ազգը։ Բոժանը հասկանալուց է։ Եվ անցնենք արդեն պրոֆեսիոնալ հատվածին քո կենսագրության, ինչպես ստացվեց, որ բռնցքամարտով սկսեցիր զբաղվել։ Biography. How did it happen that you went in for boxing? How did you start? I started with aerobics. I started with fitness, and there was also kickboxing classes. So I went to try how it is, and I understand that it's mine. It's mine thing. Ես սկսեցի ֆիթնեսով եւ աերոբիկայով, բայց այդ կենտրոնում կային նաեւ kickboxing-ի պարապմունքներ։ Ես գնացի փորձելու պարզապես եւ հասկացա, որ դա է իմը։ Ինչն էր մղում դրան։ What made you feel that this was really yours because you were strong enough or պաշտպանվել է, you ինչն է wanted պատճառը, որ to hence protect yourself from someone? What was the reason that really made you feel it was yours? Because it is the sport that is not easy,
And I like difficult things in life. I never choose easy ways. Որովհետև այդ սպորտաձևը դժվար սպորտաձև է եւ դա է որ ինձ գրավեց։ Ես կյանքում հեշտ բաներ չեմ ընտրում երբեք։ Սկիզբը kickboxing-ն էր։ So you started with kickboxing. Yes. Kickboxing-ը նաև այսօր քո զբաղմունքի մի մասն է։ And it's part of your professional career today too. Yes. Այո։ Եւ բռնցքամարտ, որը առանձին տեղ է զբաղեցնում։ And boxing which stands separately. Yes, I do boxing for professional for the last 6 years. Վերջին 6 տարիներում զբաղվում եմ պրոֆեսիոնալ բռնցքամարտով։ Դրանց միջև ինչ-որ նախապատվություններ կան, Do you որը have any ավելի հոգեհարազատ։ preferences? So which is closer to your heart? Boxing, sure. Boxը, անպայմանորեն box. Եվ ինչպես ստացվեց, որ առաջին անգամ պրոֆեսիոնալ ռինգում հայտնվեցիք։ How did it Երբ էր դա happen that you stepped onto the professional ring and when did it happen first? When was that? Professional boxing ring. Professional boxing նկատի ունեք? My first fight was in Germany. It was against the German champion that was undefeated in the ring with 12 wins and no losses. So it was my first fight in 2006. 2006 թվականին տեղի ունեցավ իմ առաջին հանդիպումը Գերմանիայում էր, երբ ես պրոֆեսիոնալ ռինգ բարձրացա եւ այնտեղ մրցեցի Գերմանիայի չեմպիոնի հետ, որը չուներ ոչ մի պարտություն եւ միայն հաղթանակներ, բայց ես նրան պարտության մատնեցի ռինգում։ Սա էր առաջին անգամը։ Ինչ կար, ինչը մղեց այդ պարտությանը մատնելուն, ինչը կարողացավ օգնել։ What helped you in defeating the German champion? People who come to watch the fight, Armenian people who come to watch the fight. Մարդիկ, որոնք եկել էին դիտելու, հատկապես հայերը։ Դա բոլորը գիտեն, որ դուք հայ եք։ Everyone knows that you are Armenian. Everybody in Latvia. knows. Yes. Այո, բոլորը գիտեն։ Եվ ինչպես են վերաբերվում And հայ what's their աղջկան attitude Լատվիայում։ towards an Armenian girl in Latvia? This is the reason why I don't have the fights in Latvia. Ահա, սա է պատճառը, ինչու ես չեմ կռվում Լատվիայում։ Շնորհակալություն, այս պահին մի փոքր ընդմիջենք մեր զրույցը, անցնենք եղանակի տեսությանը, հետևենք այն, այնուհետև գովազդ եւ վերադառնանք։ Ագնեսա, կին բռնցքամարտիկ, չնայած աշխարհում էլի կան, բայց ամեն դեպքում կինը եւ բռնցքամարտը միշտ տարօրինակ են ընդունվում։ Sports women in this profession in the world, but sometimes this sounds very strange. So how did it happen with you? Արդյոք տարօրինակ ձևով չէին նայում։ Didn't people treat it strangely? Like No, because in Europe there is a lot of women boxing, so it's nothing strange for the world anymore. Ոչ, որովհետև Եվրոպայում շատ կան կին բռնցքամարտներ եւ սա աշխարհում այլևս տարօրինակ չի դիտվում։ Ընդհանրապես կանայք ասում են թույլ էակներ են, բայց գնում են ամենաուժեղ սպորտաձևին։ Ինչ պատճառը։ Ցույց տալու որ ավելի ուժեղ են։ Going for this most strength requiring sports in order to show that they're really stronger than they thought to be. Do I look weak? Yes, թույլ դիտեսն եմ։ Ոչ։ No, not at all. So this is the answer. Ահա, կարծում սա պատասխանն է արդեն իսկ։ Ավելի ուժեղ երևալու, նկատի ունեմ։ I mean to look even stronger. No, not look stronger. I'm strong enough, but I do it just because I love it. Եվ ոչ թե ավելի ուժեղ երևալու, որտեղ ես կարծում որ ես բավականին ուժեղ եմ, պարզապես ես զբաղվում եմ դրանով, որտեղ դա ինձ շատ է դուր գալիս։ Վերադառնանք այն պահին, երբ դուք եկաք Հայաստան 2 տարի առաջ։ Կարենը պատմեց, որ հրավիրեց։ Եկաք Հայաստան, ինչ հայտնաբերեցիք Հայաստանում։ And what did you find out for yourself in Armenia? What did you find? I found actually the things that I was always looking for. Ես եկամ գտա այն ամենը, ինչ որ փնտրել էի միշտ։ Իսկ ինչ էիր փնտրել։ What have you been looking for? I've been always thinking and looking for where I come from, or what is the beginning. Where is the beginning? So I found it. Ես միշտ մտահոգել եմ թե ես որտեղից եմ սերում, որտեղ է ինձ ակում եմ սկիզբը։ Եվ ես հենց այդ սկիզբն էլ գտա այստեղ։ Ինչպիսին էին իր տրամադրությունները, տպավորությունները, երբ
շրջում եք Հայաստանի տարբեր տեղերում, լինում եք տարբեր տեղերում։ Ինչն էր գրավում հատկապես։ Ճիշտն ասած, ինֆորմացիան այնքան արագ էր հոսում, որովհետև 7 օրվա մեջ տեսնել Հայաստանը քիչ բարդ է, բայց մենք փորձում ենք այնպես պլանավորել օրը, որ փորձենք հնարավորին չափ մեծ ինֆորմացիա ձեռք բերել։ Իմ համար էլ նույնիսկ արդեն հետաքրքրական էր, որովհետև այդքան չգիտեմ, պատմական վայրեր շրջել Հայաստանի այդ գեղատեսիլ վայրերը եւ ոչ միայն արտաքնապես, այլ մարդիկ բավականին մանրակրկիտ ներկայացնում են պատմությունը, նաեւ մշակույթի, ասենք, ոլորտում երաժշտություն, չգիտեմ, ինչ որ հնարավոր էր։ Եվ այդ ինֆորմացիան այդ խտությունից անգամ ես որ տեղյակ էի ամեն ինչին, իմ համար էլ շատ ազդեցիկ էր։ Ես արդեն այդ ժամանակ պատկերացնում թե Ագնեսայի մոտ ինչ փորձում եմ պատկերացնել, իսկ մը շատ sense սեղմված ինֆորմացիա էր, որը ինչ որ ժամանակ էր պետք, որ հետո բացել։ Պատճառը երևի դա էր, որ վերադառնալուց մի քանի օր հետո փորձում էի կապի մեջ լինել, չէր ստացվում, որովհետև չէր պատասխանում հեռախոսը եւ դրանից հետո նոր ինքը ասեց, որ վերջապես ես գտա այն ինչ որ նոր ասած, այն ամենը ինչը որ փորձում էի փնտրել եւ գտնել, ինչ որ հարցականներ էր։ Շնորհակալություն, դեռ մենք կանդրադառնանք այս թեմային, այժմ առաջարկում եմ միասին հետևենք հորիզոնի թողարկմանը։ Ովքեր մեզ նոր միացան, ես հիշեցնեմ, որ իմ հյուրը այսօր լատվիահայ բռնցքամարտիկ Ագնես Բոժան է։ Ագնես, ինձ հետաքրքրեց քո շապիկը, ես հայ եմ։ Այդ շապիկը որտեղից ես ձեռք բերել, երբ ես հագնում։ I buy it here in the Yerevan, and I buy it to take it with me to Latvia, so and then wear it wherever I can, wherever I go. Ես գնացի այստեղ Երևանում եւ գնել եմ, որպեսզի ես տանեմ ինձ հետ Լատվիա, հագնեմ ուր որ գնամ, որտեղ որ կարող եմ հագնել է։ Հայկական այլ ատրիբուտներով շապիկներ կամ գլխարկներ, որևէ բան կրում ես Լատվիայում։ Or hats, caps. Do you have such clothes and do you wear them in Latvia? Yes, I have, and I have a big flag on my trunks that I go to the ring. So I have it. I have a little boxing glove with that, my bag. I have everything. Այո, ես ամեն տեսակի հագուստ ունեմ հայկական ատրիբուտիկայով եւ օրինակ իմ վարտիքի վրա, որով դուրս եմ գալիս ռինգ, ունեմ մեծ հայկական, ուրեմն դրոշ, ունեմ հայկական գույներով, ուրեմն տար իմ բոքսի, ուրեմն ձեռնոցի վրա, ամեն ինչ էլ ունեմ։ Քո հարցազրույցներից մեկում դու ասել էիր, որ լատվիացիները այնքան էլ լավ չեն ընդունում, որ ես այլ երկրում հայկական դրոշ եմ կրում։ Հիմա այդ ատրիբուտներով անդադ լինել Լատվիայում, լատվիացիների շրջապատում ինչպես է ստացվում։ How do you feel and how it happens? I feel no problem, but they have problem, I guess, because first time when I come out with the Armenian flag in the ring, it was the main important and the biggest boxing event in the Latvia, where this was some kind of Latvian championship or something like this, and I had a professional bout for a Baltic title. And I come out in this big Latvian event with my Armenian flag. So after this, nobody loves me anymore, but I have no problem with it. Ես իրականում պրոբլեմ չունեմ, իրանք ունեն պրոբլեմ, որովհետև առաջին անգամ, երբ որ ես դուրս եկա հայկական դրոշի ներքո, ռինգ, դա մեծ լատվիական, ուրեմն միջոցառում էր, մրցություն էր, եւ ես ունեմ Բալտիկ երկրների, ուրեմն դիտղոսը, եւ հանկարծ ես դուրս եմ գալիս այդ դիտղոսով, բայց հայկական դրոշի ներքո, եւ կարծում եմ դրանից հետո նրանք ինձ այլևս չեն սիրում, բայց ես պրոբլեմ չունեմ դրա հետ կապված։ Նրանք արտահայտվում են այդ մասին։ So do they express this lack of love? Yes. Այո։ Եվ ինչ են ասում։ What do they say? Մյուս անգամ չտեսնենք։ Next time we don't want to see. They didn't say exactly this, but they made me understand that it was the last fight. Իրանք հենց այդպես չասացին, բայց իրենք ինձ հասկացեցին, որ դա իմ վերջին մարտն էր։ Եվ այդպես եղավ, վերջին մարտը։ This is what happened actually. It was your last fight and you haven't fought after it? Yes, and the next fight that I have in Latvia was
was in 8th of May this year. Եվ հաջորդ մարտը, որը ես ունեցա Լատվիայում դրանից հետո, այս տարվա մայիսի 8-ին էր։ Ամեն դեպքում շարունակվեց։ So anyways, there was some continuation. Yes, but after 3 years. Այո, բայց 2 տարի ընդմիջումից հետո։ And this fight that I made in Latvia, it was I was in Armenian team because in Riga we have Armenian team and the sport club where only Armenian trains. So we made this performance as a team, as an Armenian team. Եվ այս մարտը տեղի ունեցա, որովհետև ես հանդես էի գալիս որպես հայկական թիմի անդամ, որովհետև Ռիգայում մենք ունենք հայկական բոքսի թիմ, որը այդտեղ մարզիչներն էլ հայեր են եւ թիմի անդամներն էլ հայեր են, այսինքն ես որ հանդես եկա որպես հայկական թիմի ներկայացուցիչ։ Եվրոպական վարկանշում 4-րդը, այդպիսին է having the 4th rating in the European chart. So this is տվյալը։ Your position. Դա ինչպիսին է։ How do you evaluate that? Yes, համար։ For you. European rating and world rating is the thing that changes every minute. And I'm 4th, I'm 6th, I'm 3rd, it changes all the time. And it is not a position that I can keep for all my life. It is a position that I must struggle for, that it's not my aim to be 4th. My aim is to be number 1, not in Europe, in the world. So it is a thing that takes non-stop working at it. Եվրոպական ռեյտինգը եւ իմ դիրքը այդ ռեյտինգում մի բան է, որը ամեն վայրկյան փոխվում է։ Այսինքն ես կարող եմ լինել 4-րդը, 6-րդը, 3-րդը, բայց ամբողջ խնդիրը այն է, որ ես չեմ ցանկանում մնալ 4-րդը, ես ուզում եմ լինել առաջինը եւ ոչ միայն Եվրոպայում, այլ նաեւ ամբողջ աշխարհում։ Այնուամենայնիվ սա մի բան է, որի համար պետք է անընդհատ պայքարել։ Սա մի բան չի, որ վերցնում ես ու պահում ես քեզ մոտ, ես պետք է շատ պայքարեմ, ջանամ եւ աշխատեմ հասնելու դրան։ Հիմա աշխատանքային առումով քեզ ինչ է պետք։ Now speaking about work, what do you need and what are you doing now? Առաջինը լինելու In համար order to եւ be դա number միշտ 1 պահպանելու։ and always keeping this position. I train 6 days in a week, 2 times in a day. Ես պարապում եմ շաբաթը 6 օր, օրը 2 անգամ։ Որտեղ են անցկացվում պարապմունքները։ Where do you train? Where do you train? In Riga. Ռիգայում։ Now I train here. Հիմա ես պարապում եմ այստեղ։ Այսինքն մի մասը Հայաստանում, մի մասը Ռիգայում, դա քո անձնական ցանկությամբ է, թե մարզիչներ ունես այստեղ եւ մարզիչներ ունես այնտեղ։ Or you have trainers both in Yerevan and in Riga? I have trainer in Riga that for me is like a family member, that for me is like father, and I love him very much. But when I come here is very, very good trainer of the new generation that helped me a lot in this. Last time when I was here, in few days, he gave me a lot of very helpful and good information that I use. Պետք է ասեմ, որ Ռիգայում ես ունեմ մարզիչ, որը ինձ շատ հարազատ մարդ է եւ կարծես իմ ընտանիքի անդամը լինի, ես նրան վերաբերում որպես իմ հոր, կարծես հայրս լինի։ Իսկ ինչ վերաբերում է Երևան գալուն, ես այստեղ ունեմ, այստեղ էլ կա մարզիչ, որը կարելի ասել նոր սերնդի ներկայացուցիչ է եւ ինձ վերջին անգամ որ եկել էի, տվեց շատ օգտակար խորհուրդներ եւ շատ տեղեկատվական եւ դրանք շատ արդյունավետ են, ես կիրառում եմ նրա խորհուրդները իմ մարտերի ժամանակ։ Դրանից հետո մարտերի որակը փոխվել է։ And after this pieces of advice that you received in Yerevan, did the quality of your fight change? Yes, it did change because the techniques and the boxing school is different here and different in Riga. So I think that I was lucky, so I get the best from the best. Այո, որովհետև բոքսի դպրոցը եւ տեխնիկան եւ մոտեցումները տարբեր են այստեղ եւ Ռիգայում եւ կարծում եմ, որ իմ բախտը բավականին բերել է, որովհետև ես փաստորեն ստանում եմ լավագույնների լավագույնը։ Նախընտրություններ չկան, որոնք են ավելի տակտիկապես քեզ ավելի are closer to you from tactics perspective? I cannot compare these two trainers. Ես չեմ կարող համեմատել այս երկու մարզիչներին։ Անդրադառնանք Կարենին, Կարեն, դուք ֆիլմ նկարեցիք
Ագնեսի մասին։ Այս ֆիլմը ընդգրկում էր իր կյանքի պատմությունը, այն ձեր ծանոթության պատմությունը, նրա պրոֆեսիոնալ կարիերան։ Սա ինչ նպատակ ունի քարոզչության առումով։ Ճիշտն ասած, ֆիլմը, որ սկսեցինք նկարել, դա իհարկե իմ եւ Գագիկ Ղազարեի, ոնց որ ասած, նախագիծներ, ռեժիսորը Գագիկ Ղազարեն էր, ես չեմ խառնվել ֆիլմի ստեղծման աշխատանքներին, ինչ որ արել է Գագիկը, եւ նպատակը հետեւյալն էր, որ այն ցանկությունը, որ Ագնեսյանն ունի ներկայացնել Հայաստանը պաշտոնապես եւ ոչ թե, ասենք թե մենակ անհատական նախաձեռնությամբ, դա ի կատարածելն է։ Եվ ի շնորհիվ մարդկանց, ովքեր միշտ ջերմորեն ընդունեցին եւ հենց նոր որ պատմեր մարզիչը, ցավոք ազգանունը չեմ հիշում, Արտյոմը, պրոֆեսիոնալ բռնցքամարտի ֆեդերացիայից, բավականին սիրահարժար ընդունեց եւ մեծ սիրով այն ընթացքը, որ Ագնեսյան գտնվելու է այստեղ, ամեն օր նշանակել է մարզումներ եւ երևի եթերից հետո հենց կգնա մարզումների։ Եվ ֆիլմի նպատակը հենց դա է, որ լուսաբանել նաև պատմությունը, այստեղ երկու զուգահեռ գիծ է։ Այլ տեղերում ներկայացվել է ֆիլմը։ Ինչ լեզվով է նա։ Ֆիլմը ուրեմն անգլերեն եւ ռուսերեն տարբերակներն ունի, եւ այդ ֆիլմի սցենարը ոնց որ ասած ստեղծվել է մեր ինտերնետային այդ զրույցից։ Դա է ոնց որ հիմք հանդիսացել։ Ֆիլմը մասնակցել է Ամստերդամում վավերագրական ֆիլմերի փառատոնին։ Տենց շատ մեծ ճանաչում դեռ այս պահին դեռ չկա, այդ ուղղությամբ ճիշտն ասած մի քիչ ենք աշխատել, բայց մեր հիմնական խնդիրը, որ Ագնեսայի այդ ցանկությունը, այդ պատմությունը, որը այս պահին ոչ միայն իրենն է, փաստորեն մեզ բոլորիս էլ դա հետաքրքրեց, ոնց որ ամեն մեկիս ինչ որ ձևով պարտականությունն ենք ոնց որ ստանձնել դա։ Եվ իհարկե շնորհակալ եմ բոլոր մարդկանց, ովքեր այդպես ընկալեցին եւ հիմա էլ այդպես շարունակում են այս գործին ընթացք տալ, նաեւ ձեր հեռուստաալիքին։ Ագնեսա, դուք սեփական նախաձեռնությամբ եք հայկական դրոշ կրում եւ պաշտոնապես փաստորեն ցանկանում եք ներկայանալ Հայաստանի դրոշի ներքո։ Եվ սա ինչ փուլում է պաշտոնապես ներկայանալու ցանկությունը։ So what is this conditioned by? Yes, it's the main thing that I think it's most important to start with this, that I officially represent Armenia, not only from my own wish that it's written in every rating that I represent Armenia, but I have no licensed professional. So կարծում եմ, որ սա ամենակարևոր բան է, որպեսզի ես սկսեմ պաշտոնապես ներկայացնել Հայաստանը, որովհետև ռեյտինգներում գրվում է, որ ես ներկայացնում եմ Հայաստանը, բայց ես ոչ մի լիցենզիա արտոնագիր չունեմ դրա համար։ Իսկ պաշտոնական բանակցություններ հայկական դրոշի ներքո հանդես գալու եղել են։ Official negotiations, have you had any negotiations in order to act officially under the Armenian flag? Have you negotiated about it, spoken about it, applied for it? Yes, I have. We did speak with the Armenian Boxing Federation. I guess they are amateur boxing federation, so they said that they have nothing to do with professional boxing. So this question was unanswered for us. Այո, մենք խոսեցինք Հայաստանի բոքսի ֆեդերացիայի հետ, բայց նրանք մեզ պատասխանեցին, որ իրենք սիրողական բոքսի ֆեդերացիա են, այսինքն ոչ պրոֆեսիոնալ, եւ սա էր պատասխանը մեր հարցին։ Շնորհակալություն, այս պահին նորից ընդմիջենք մեր զրույցը եւ հետեւենք մի փոքրիկ տեսանյութի, որը պատրաստվել է Ագնեսայի մարտերի հիման վրա։
Ագնեսա, ինչպիսի քաշային կարգում ես հանդես գալիս։ Which weight group are you in? What category? 55.3 and 57.2. 55.3, 57.2. Եվ քանի անգամ ռինգ դուրս գալ եւ դրանից ինչպիսին էին եղել քանիսն են եղել հաղթանակները եւ քանիսը պարտությունները in the ring and how many wins and how many losses have you had? Professional boxing, I have been in the ring 30 times. 1-3? Yes. Professional boxing առումով ringում եղել եմ 13 անգամ. Եվ դրանցից քանիսն են եղել And how many wins, how many losses? Ինչպիսին են եղել արդյունքները դրանց։ I have 8 wins and 5 losses, all losses against the world champions. 8 հաղթանակ եւ 5 պարտություն, բոլոր 5 պարտություններն էլ աշխարհի չեմպիոնների նկատմամբ։ Ամեն դեպքում հաղթանակները շատ են So ավելի։ anyway, your wins outweigh your losses. Եվ ավելի ոգևորող։ And it must be more inspiring. It's very difficult to win when you're a guest in somewhere and when you fight for the world title. So, because if you go as a guest and you fight a local fighter that have all the 3 judges of himself from his own country, where he fights for his title, you cannot win. If you make no knockout, you cannot win, even if you win by points. And it is my experience. Ինձ դատելով կարող եմ ասել, որ շատ դժվար է, երբ որ դու գնում ես այլ երկրում հյուրի կարգավիճակով մարդ վարելու տեղացի ուրեմն մարզիկի դեմ, որովհետև նախ եւ առաջ այնտեղ ինքը արդեն ունի բոլոր ժյուրիի անդամների նախապատվությունը եւ եթե դու չես անում նոկաուտ եւ եթե նույնիսկ հաղթում ես ըստ միավորների, դու հաստատ չես հաղթի։ Եվ սա է իմ տպավորությունը։ Հիմա այդ առումով Հայաստանում հանկարծ եթե լիներ այդ հնարավորությունը մենամարտելու հեշտ կլիներ։ And now with this regard, if you had this chance to fight for the world title in Armenia, do you think it would be easier? It would be easier because here I will be no guest. Հեշտ կլինի, որովհետև այստեղ ես հյուր չեմ լինի։ Հիմա Հայաստանում որքան ժամանակ պետք է մնալ։ How long are you going to stay in Armenia? From this moment I stay 1 week more. Այս բայց սկսած եւս մի շաբաթ։ Then I go back. Հետո վերադառնում եմ։ And then I hope that I can return. Եվ հուսով եմ, որ շուտով նորից կկարողանամ վերադառնալ։ Վերադառնալ ժամանակավորապես թե վերադառնալ մնալու ցանկությամբ։ Come back and stay here permanently. For this time of my life I said permanently because I have a daughter in my home country that have a school and things that I cannot change in 1 month or half year. So, but in the future I have this big wish. Այս պահին չեմ ասի, որ մշտապես, որովհետև այնտեղ ես ունեմ աղջիկ, որը գնում է դպրոց եւ ես չեմ կարող այսպիսի բաները փոխել միանգամից, բայց ապագայի համար ես ունեմ մեծ ցանկություն։ Աղջիկը քանի տարեկան է եւ ինչ է։ She will be 11 this year. Այս տարի կդառնա 11 տարեկան։ Դպրոցական է։ She is a school girl. Ունի սպորտային նախընտրություններ ինչ։ Does she have any sports preferences like her mom? No, she is a piano player. Ոչ, նա դաշնակահարուհի է։ A very good one. Ու շատ լավ դաշնակահարուհի։ Սպորտ, երաժշտություն, շատ լավ համադրություն է։ Very good combination. Yes, I did play piano for all my childhood too, so Այո, իմ ամբողջ մանկության ընթացքում ես եմ դաշնամուր նվագել։ Եվ միանգամից սպորտ։ And you just went straight into sports. I did go to the sport first time when I was 7 years old, but my mother didn't let me go there, so she chose for me something more spiritual. Let's say that. Իրականում ես առաջին անգամ գնացի սպորտի եւ երբ 7 տարեկան էի, բայց իմ մաման չթողեց, որ ես գնամ եւ շարունակեմ իմ սպորտային կարիերան, ու ինքը ինձ համար ընտրեց մի այլ բան, ավելի հոգեվոր։ Իսկ դուստր Հայաստանում եղել է։ Has your daughter been to Armenia yet? No, but she wanted to come this time very much. Ոչ, բայց այս անգամ շատ էր ուզում գալ։ Մյուս անգամ եւի։ Դու Հայաստանում որտեղ ես եղել։ Where in Armenia have you been to? I've been
a lot of places, and I've seen a lot of things thanks to my friend Karen. He showed me everything. Եվ հատկապես ինչն է։ Շատ տեղերում եմ եղել եւ շատ բաներ եմ տեսել։ Շնորհիվ իմ ընկերոջ Կարենի. And what was the most impressive thing that you saw in Armenia? Which place? Which thing? Mountains. Լեռները. Հայկական լեռներ։ Armenia mountains. Yes. Այո։ Եվ եկանք այն բանին, ես հայ եմ, առայժմ հայերեն չի խոսում, իսկ սովորում է հայերեն։ And now we arrive to the point when we say I'm Armenian but not yet speaking Armenian. Are you studying Armenian, learning? Yes, I know the words, but I have no experience with speaking, so I'm afraid to speak. Այո, ես ունեմ գիտեմ բառերը, բայց ես փորձ չունեմ խոսելու, այնպես որ վախենում եմ խոսել։ And I will sure not do it in the television for the first time. Եվ իհարկե առաջին անգամ հեռուստատեսությամբ չեմ պատրաստվում դա անել։ Իսկ ես առաջարկելու էի, որ առաջին փորձը հենց այստեղ արեք։ And I was going to make you the Գոնե offer մեկ to make the նախադասություն։ first try, at least one sentence, Մեկ երկու բառ։ a couple of words. Մեկ բառ։ One word. Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Իսկապես շատ լավ էր, օտար առոգանություն, օտար արտասանություն չկար, բարև ձեզ։ Միայն թե այս պահին մեծ սիրով ես բարև ձեզ կասեի նորից, բայց իմ հաջողություն ասելու ժամանակն է։ Once again, but I have to say goodbye. Շնորհակալություն այս առավոտյան այստեղ հյուրընկալվելու համար։ Այսպեսին էր այսօրվա առավոտը, ցտեսություն։